Շնորհավորում եմ Fortuna Aerostar ընկերության 25-ամյակը։ 25 տարին դա մեծ տարիք չի, բայց հերոստան ընկերության կատարած աշխատանքը շատ մեծ է, հատկապես Լոռու մարզում։ Արդեն 5 տարի է գործում ամբողջ մարզում եւ մեր ամբողջ ազգամնակչությունը հիմնականում օգտվում է Fortuna Aerostar ընկերությունից։ Ուզում եմ մաղթել Fortuna ընկերությանը նորանոր հաջողություններ, ընկերությունը շատ մեծ դեր ունի մեր հասարակության իրազեկման գործում